Ախալքալաքի Ազատության և Ագմաշենեբելի փողոցի շինարարական աշխատանքները շարունակվում են։ Ասֆալտի վերևի շերտերի հեռացումից հետո աշխատանքները ժամանակավորապես դադարվել էին։ Այդ ամենի պատճառն էր հողիտակից անցնող խողովակների և հոսանքի լարերի տեղերի պարզաբանումը, որպեսզի ծանր տեխնիկայի աշխատանքների պատճառով տեղի չունենան վթարներ։ Աշխատանքները ես ինչ կարգիս եմ, 5-6 օր, 10 օր առաջ անել ենք վրայի կրոշկան, Ասնավանյան, բանը, այդ ասֆալտա ֆրեզն է աշխատի, ծեկցիկվել է ինչ-որ բան էր գար, այդիկ արդեն մեր գործի մեջ չի մտնի, նու ապիշնի արդեն բարդյուրին դեղը հանել ենք, բետոն դելի, 10 սանտի ինչ-որ Ասնավանյան զասիպկա դելի, նորից բարդյուր դելի, արդեն նոր սկսել ենք հանելը. Կրունդը ճանապարհատվածը, որը ներկա պահին կոպիտալ վերանորոգման ընթացքի մեջ է, 1 կիլոմետրից ավելին է, սկսած վրացական եկեղեցու խաչմերուկից մինչև ոստիկանության շենքի հարևանությամբ։ Այնի նավդի հանածը մոտավորապես դոշտի չեմ գրասեմ, 1 կիլոմետր 300 հանածը, որ այդ Ասնավանյան հանսվի, նոր թեզը մատերիալ պիտի լսվի, շեբենը պիտի լսվի, պեսոքը պիտի լսվի, գազով մեր տեխնիկաներ արդեն պերևոսկագեն են սախոս, սենք դի աշխատանքը, սա ամեն ինչը նորմալ կընթանա առաջ իրեն ունով գերտ առաջ։ Ճանապարհի վերանորոգման հիմնական աշխատանքները կապված են ասֆալտի և գետնի վերևի շերտերի հեռացման հետ։ Մոտ 1 մետր հաստությամբ գետնի շերտը հեռացումից հետո պիտի սկսվեն լիովին նոր ու բարձր որակի շերտերի լցման աշխատանքներ։ Որովհետև իրեն հիմնական Ասնավանյան նորմալնի չէ, նորը դի, թազան պետի լսվի, մակուր շեբեն դի լսվի, իրեն պեսոքով, որ նորմալ Ասնավանյան ծիկելի, մոշնի էլի, մոշնստոր ծիկելի։ Շինարարների խոսքերով հիմնական պատճառը, որը կարող է խանգարել աշխատանքների ընթացքին, դա գետնի տակից անցկացվող խողովակների ու լարերի պատճառն է։ Քանի որ շատ վաղուց նման լայնամասշտաբ շինարարական աշխատանքներ չեն տեղի ունեցել, այդ պատճառով խողովակների կոնկրետ տեղերը հայտնի չէ։ Դա է միակ պատճառը, այլ խնդիրներ չկան։ Նավդի խնդիր չկա, արդեն ամեն ինչ նորմալ կընթանա առաջ։ Ու նորմալ մեզի ամեն ինչը մենք աշխատող ենք, ամեն ձևի պատեշկան կա, տեխնիկանա ունենք, ամեն ինչը բավարարված ենք, ամեն ինչով որ մենք աշխատինքով շուտ-շուտ ենք գործը վերջացնենք։ Աշխատանքներին անձամբ ծանոթանալու և շինարարների ու տարբեր պետական կառույցների ղեկավարների հետ հանդիպելու համար շինարարության վայր այցելեցին պատգամավոր Էնզել Մկոյանը, քաղաքապետարանի և Սակրեբուլոյի ղեկավարությունը։ Քանոր ժողովուրդ այսօր շմանանք ստացած, եթե ինչի ասֆալտը հանեցին հին, ու այս կան վախտը չեն էլ, ինչի, ես այդ հարցին պատասխանել ուզեմ, ձեզ որ դուք ապացուցել եք։ Առաջի հերթին որ տենդերը տարեցին, որոշեցին որ մեջ է գարա տենդերին, որ մետրը սաղ, այսի մեր վերացական եկեղեցի մինչև լինոսին, դա մետրը քանի որ կոմունիստական 60 տարվա լիցք է հանեն ծավրեմենի տեխնոլոգիայով, լեստենդի այն մատերիալը վերնորս ենք դե վեշնի ծառա է, բայց քանի որ քաղքի մեջը ժողովրդը դեմեր որ կոմունիկացիա է, էլեկտրոկաբել ետա, ջուր ետա, տոկ ետա, այսինք դե քաղքի մեջը դոր մեր բանին առաջվա բետոնի զավոդը, ուրեմն 5 գրունտը թողնեն, բայց ասֆալտը 10 սանտունդերը 13 են կամպանյանը սա, որպեսի չքանդեն, էլ որ ձարակ առաջ ես դա։ Բայց երեկ ճարչորը թիլվիզու եկավ հետ էքսպերտներում խումբը, երեկ փորեցին գրունտը դարան անալիզի, այսին որ չէ, անպայման մինիմում գոնե 70 սանտի հանեցվի դի, հեզերի լեսվի, իսկ հեննեսի գրունտին բերանոր ենենք, ձեկ է, հեննը տարի մետել նորից նեսնի։ Աշխատանքների հետաձգման պատճառների մասին պատգամավոր Էնզել Մկոյանը հայտնեց իր կարծիքը։ Վարացական եկեղեցուց մինչև Նինոսմին, դա դուք գիտեք որ տենդերը եղել է, հաղթողները կան, այնտեղ ուրեմն գրած է տենդերի ուրեմն պայմանների մեջ, որ այս աշխատանքները պետք է 70%-ը 19 թվականին վերջանա,
բայց այստեղ մի փոքրիկ խնդրի առաջ մենք կանգնանք, քանի որ քաղաքի կենտրոնից է սկսվում մինչև ուրեմն մեր նախկին բետոնի заводի ուրեմն տերիտորիան, այդտեղ ճանապարհի տակից դե 60 տարի է ճանապարհը ոչ փորվել է, ոչ բան, հին ասֆալտի վրա է միշտ աշխատանքները կատարվել, դե անցնում են ջերի ուրեմն խողովակները, կոյուղի խողովակները, էլեկտրոսետի կաբելները, մեր փոշտայի կաբելները, դրա համար ժողովուրդը ճիշտ է վերջերս մի քիչ բողոքում էր, որ այ քանդեցին ու թողեցին, բայց ժողովուրդը ճիշտ է ու ճիշտ է անում, որ բողոքում է, բայց այս զաջերշկան նրա համար էր, որ ուրեմն շինարարները խնդրեցին, որբիսի պրոբլեմներ չառաջանա, նրանք աշխատանքի ժամանակ չվնասեն ջրի տրուբան կամ այդ կոյուղու կամ փոշտայի, խնդրեցին, որբիսի 10 սանտու տեղ ասֆալտի, նրանք 13 սանտի անեն ու ձեռք չդան այդ հողին, որովհետև պրոյեկտի մեջ գրված է, որ այս մեր քաղաքի կենտրոնից մինչև Նինոս Վինդա 1 մետր պետք է հին այդ լիցքը հանվի, ին նորը լցվի, որովհետև նոր տեխնոլոգիայով այդ ձևի է պահանջվում, բայց շինարարները խնդրեցին, մի 10 օր այդ պայմանները գնում են, որ ուզում էին համաձայնվեին, որ ասֆալտի շերտը շատ հաստ լինի, բայց չփորեն, բայց Թբիլիսից 3-4 օրը եկան կոնկրետ էքսպերտներ, նրանք տարան այս 3 տեղ փորեցին, նրանք տարան լաբորատորի, ուրեմն Զակլուչենյան եկավ երեք, որ անպայման, քանի որ 80%-ը սև հող է այս ճանապարհի տակը, անպայման պետք է ուրեմն հանեցվի գոնե 70 սանտիմետր ու լցվի նոր լիցք, որբիսի ճանապարհը մի 15-20 տարի մեծ ծառայի, թե չէ եթե այսպես անեն, կարող է մի 2 տարից հետո նորից չեղքվի, նորից ճանապարհը իջնի ներքև, փչանա ու ավելոր խոսակցություններ տեղ ունենա։ Այսօր մենք մեզ զանգել էին, եկանք, կանչել էինք իհարկե մեր էլեկտրոկամպանիայի ղեկավարությանը եւ ջրամատակարարման ղեկավարները, կոմունիկացիաներ, փոստներ, բոլոր եկան ու ընդհանուր հայտարարի եկանք, որ ամեն օր եւ առավոտ ժամը 7-ին այս մեծ տեխնիկան պետք է աշխատի, նրանք պետք է հերթապահեն ամեն ուրեմն այդ հիմնարկ ձեռնարկությունից 1 հոգի, 2 հոգի, այդ փոքրիկ էքսկավատորով պետք է նրանք փորեն, ոնց որ ռազմետկի նման դեմից պետք է գնան փորելով, երբիսի մարտիկ վերևը կանգնեն, եթե հանդիպի ասենք կամ տրուբա, ջրի կամ կաբել, որպեսզի այս մեծ տեխնիկան միանգամից չփչացնի, դեռ առաջ առնեն, ուրիշով չկա, խոսք են տվել մինչև օգոստոսի վերջ, այս ուրեմն փորած մասը այդ հին լիցքը հանեն 70 սանտրի, լցնեն նորը ու ասֆալտապատեն մինչև մեր առաջվա բետոնի заводը։ Խելացի բան գս է դա։ Համի ոգնեցեք ի՞նչ կլի։ Ես մեր լինի։ Համի մարդ ոգնեց։ Ասենք դիա համի գիր աստարանը դեմը գիտեր։ Ասավ դեդան։ Վարիանտ չկա որ արմեն, որ ասենք դասնե մարդ ֆիզիկալը առաջի օրեն։ Իսկ առաջի օրն է, հա, դա եթե չեմ դիա, էլի ստրաշտի չէ։ Ամացենոր քորին, ամացենոր, ջերի բանտ է, 60 սանտի է։ Ամաց։ Պատգամավոր Ենզել Մկոյանը կոչարեց ճանապարհի հարևանությամբ բնակվող անձանց, ովքեր տեղյակին գետնի տակ գտնվող խողովակների եւ հոսանքի լարերի տեղերի մասին, աջակցեն շինարարներին, որպիսի վթարներ քիչ տեղի ունենան եւ աշխատանքները ավարտվեն արագ եւ որակով։ Իմ խնդրանքս նա է, որ ովքեր որ ապրում են այս ճանապարհի մոտիկ, եթե կարող են, քանի որ 60-50 տարի առաջ այդ աշխատանքները կատարվել, ջուր են տարել կամ կաբել է անցել, ովքեր որ հիշում են կաբելների, ջրի կամ խողովակների տեղերը կան, մոդենան ցույց տան տեղը, որովհետեւ ավելնոր, ասենք դա այդ խնդիրները առաջ մենք չկանգնենք։ Այդ է, մեկ էլ ես ուզում եմ ժողովրդին խնդրած լինեմ, որ ես կան սпасել են, ավելի լավ է մի քիչ էլ սпасեն, որ աշխատանքները լինեն որակով։ Եթե մենք այս հողը չանենք, թող իրանք կան տեսնեն 80%-ը սև հող է, եթե սև հողի վրա լցվի ասֆալտը, ամենաուշը մի 2 տարի հետո նորից կփչանա։